Մի անգամ փոքրիկ Էդիսոնը դպրոցից տուն վերադառնալով մորն է հանձնում ուսուցչուհու կողմից տրված նամակը։ Մայրը բարձրաձայն կարդում է. «Ձեր տղան հանճար է եւ մեր դպրոցը շատ փոքր է, որպեսզի նրան կարողանանք որևէ բան սովորեցնել. Խնդրում ենք ինքներդ սովորեցրեք»։ Մայրը լինելով ուսուցչուհի ստանձնում է որդու կրթությունը։ Թոմաս Էդիսոնին գրեթե բոլորը ճանաչում են օրինակ էլեկտրական լամպի հայտնագործությամբ, բայց քչերը գիտեն, որ նա գիտական աշխարհին տվել է շատ մեծ հայտնագործություններ։ Օրինակ 1877 թվականին Թոմաս Էդիսոնը աշխարհում ստեղծեց առաջին զայնագրիչ սարքը, ֆոնոգրաֆը, որը մեծ հեղաշրջում կատարեց գիտական մտքի մեջ։ 1879 թվականին Թոմաս Էդիսոնը ստեղծեց էլեկտրական լամպը։ Էդիսոնը երազանք ուներ լուսավորել ամբողջ Նյու Յորքը, իսկ ապա ամբողջ աշխարհը։ Եվ այդ երազանքը կատարվեց 1882 թվականի սեպտեմբերի 5-ին ժամը 3-ին, երբ ամբողջ Նյու Յորքը լուսավորվեց։ Թոմաս Էդիսոնի գիտական աշխատանքների մասին կարելի է խոսել անընդհատ, նա հեղինակել է 1000-ից ավելի գյուտ։ Օրինակ, քչերը գիտեն, որ նույնիսկ հեռախոսային ալո բառի հեղինակը հենց ինքը Թոմաս Էդիսոնն է։ Եվ վերջապես տարիներ անց, երբ արդեն մայրը մահացած է լինում, Էդիսոնը մի օր թերթում է իրենց տան արխիվը և գտնում է նամակը, որտեղ իրականում գրված է լինում. «Ձեր որդին տհաս է և մենք չենք կարող նրան սովորեցնել մյուս երեխաների հետ. Խնդրում ենք նրա կրթությամբ զբաղվեք ինքներդ»։ Այնպես որ մի հուսալքվեք և նայեք միշտ առաջ։ Այսքանը։